Արման, ինչ ես անելու հուլիսի 15-ին եւ 16-ին? Կարծես թե Վարդավարի օրն է, Մարեն, տանն եմ նստելու, կամ կգնամ։ Տանը չես նստելու։ Կամ կգնամ որևէ լողավազան։ Ոչ, միասին կգնանք Կողբ գյուղ, որովհետև Կողբ հիմնադրամի նախաձեռնությամբ կասկածվի արդեն ավանդական դարձած Կողբ Վարդավար։ Ջրառատ, բազմերանգ, բազմաձայն, ուրախ, համեղ։ Նաև համեղ։ Եթե համեղը ես կգամ, անպայման ձեզ էլ հրավիրում ենք իհարկե Կողբ։ Հիմա կմանրամասնենք, մեր տաղավարում է Մարիա Պետրոսյանը, Կողբ հիմնադրամի տնօրենը, բարի լույս, ես Սոնա Վերդյանը, PR մենեջեր, ողջույն։ Շնորհակալ ենք, որ եկել եք մեր տաղավար, գալու եք, չէ՞, Կողբ։ Շնորհակալ ենք նախ, որ հրավիրել եք։ Իհարկե մենք ձեզ սպասելու ենք Կողբում, մեծ հաճույքով, մեծ սիրով։ Եթե պիտի նախապատրաստված գաք, որովհետև սիրելի մարդկանց ավելի շռայլությամբ են ջրում, այնպես որ։ Շատ լավ, ինչ է սպասվում հուլիսի 15-ին և 16-ին Կողբում։ Արդեն երկրորդ տարին է, ինչ նախաձեռնել են Կողբ Վարդավարը, հաշվի առնելով տարածաշրջանում տոնի նկատմամբ մեծ սերը ու հենց շատ խանդավառությամբ դա նշել է ամեն տարի, եւ արդեն երկրորդ տարին լինելու է մեծ տոնական տոնախմբություն Վարդավարի թեմատիկայով եւ նաեւ այլ ժամանակակից հետաքրքիր արվեստային ընդմիջումներով եւ հավելումներով լինելու են աշխատաժողովներ, որոնց ընթացքում արվեստի գեղատեղի գեղարվեստի դպրոց ուսուցանելու է, ինչպես կարելի է արվեստի տարբեր առարկաներ ստեղծել, և նաև լինելու է ջրոցի ջրցան մեքենաներով և բոլոր այդ տոնական հավելումներով։ Ունենալու ենք նաև համերգներ տոնական, մեզ մոտ հյուրընկալվելու է Նեմրա խումբը, արդեն ավանդական երկրորդ տարին, լինելու է նաև Սիրուշոյի համերգը, և հույն դիջեյ է մեզ հյուրընկալվելու, դիջեյ Պանտելիսը, ով կմիանա ու արդեն վերջին այդ հատվածում տոնական դրամատրությունը ավելի կխթանի։ Ասում եք խիտ ծրագիր եք նախանշել։ Ջրցան մեքենաներով, այսինքն ինչպես է դա, ոչ վախենան մարդիկ, էլի նկարագրենք ինչ որովհետև ջրցան մեքենաները ասացվում են մի քիչ այլ իրավիճակներին։ Այո, նաև անվտանգության աշխատակիցներ աշխատողներ, ուզեմ ասեմ, որևէ խնդիր չի առաջանալու, եթե նույնիսկ առաջանական պաշտպանները, բայց կարծում եմ ինչև դա ես կուզեի անդրադառնալ այն փաստին, որ կան գոտիներ։ Ցանկացած մարդ իր նախասիրություններով, պատկերացում ներով երկար ճանապարհից հետո գուցե կտրուկ դրամատրության անկում է ունենում, հոգնածություն է ունենում, բոլոր տեսակի մարդկանց համար հարմարավետ պայմաններ կան։ Յուրաքանչյուր մարդ կարող է գտնել իր քիմքին եւ սննդի առումով եւ երաժշտության եւ արվեստի ընկալման համար հարմարավետ գոտի։ Կա արվեստի գոտի առանձին, կա կերակրատեսակների եւ պատրաստման եւ նաեւ ցուցադրման, այսինքն կան ապրանքատեսակներ, որոնք տեղի գյուղացիների ձեռքի աշխատանքներն են, դա նրանց գոյության հնարավորությունն է, բացի դա նաև ներկայացվում է որպես և տեղի մշակույթը ներկայացնող երևույթ, բացի դա նաև գնելու հնարավորություն է։ Այսինքն տեղացիները, գյուղացիները շատ ակտիվ մասնակցում են։ Կարծում եմ, որ այս նախագծի գլխավոր նպատակներից մեկն է, որ մշակութային առումով զարգացում տեղի ունենա։ Ագրոտուրիզմի զարգացում կարող է գրանցվել, էքստրիմալ տուրիզմի զարգացում կարող է գրանցվել, մշակույթի փոխարում կարող է տեղի ունենալ, որովհետև պատկերացրեք, սահմանամերձ գոտիներ, տարածքային մեծ հեռավորություն մայրաքաղաքից, մեզ համար մայրաքաղաքը հասանելի ամենօրյա է, նույնիսկ երբեմն անհետաքրքիր, բայց շրջանների համար, մարզերի համար դա իսկապես հետաքրքիր է և մշակույթի փոխարում է տեղի ունենում։ Մենք կարողանում ենք մոտենալ մեր ավանդական մշակութային կորիզներին, իսկ իրենք կարող են ժամանակակից շունչը վերցնել մեզնից, և այսպես զարգացման հնարավորությունը ակտիվանում է։ Նախորդ տարի արդեն փորձ ունեցել եք, կցանկանայի նաև ամփոփենք նախորդ տարին ինչպես անցավ, ենթադրում եմ շատ լավ, եթե այս տարի երկու օր ենք նախատեսել։ Իրական նախորդ տարի էլի երկու օր էինք արել, հաշվի առնելով, որ բազմաթիվ այլ միջոցառումներ ենք նախատեսում, որոնք որ ավելի այդ մշակութային կապը, փոխանակումը եւ այլն կխթանեն։ Անցած տարի բավականին լավ արդյունքներ ունեցանք, տոնը միանգամից սիրվեց, առաջին տարին էինք անցկացնում, բայց մոտ 3000 մարդ մասնակցեց, համ Երևանից, համ նաև օտարերկրացի մասնակիցներ ունենք, ընթացքում 4 համերգներ էինք ունեցել, համ Երևանի մասնակիցները, համ տեղի մասնակիցները շատ մեծ ոգևորությամբ ընդունեցին տոնը, մասնակցեցին տոնին, նաև մեծ էր մասնակիցների թիվը, ովքեր որ երկու օրերին էլ մասնակցեցին,
մասնակցեցին, այսինքն մնացին գյուղում, մի քանի տարբերակներ ունենք, համ բնակիչների տանը կարող էին մնալ, համ հյուրատներում, համ վրանային ճամբարում, եւ մեծ թվով մասնակիցներ մնացին նաեւ երկրորդ օրը, մասնակցելով հենց բուն այդ ջրոցի եւ գունավոր հա ֆեստիվալ էլ ունենք, որտեղ այդ գունավոր նյութերով միմյանց գունավորում էինք եւ այլն, բավականին սիրվեց տոնը։ Վրանները իհարկե շատ հետաքրքիր է, բայց առավել հետաքրքիր է գյուղացիների մշակույթին, նրանց ավանդույթներին ծանոթանալ հենց իրենց տներում, այսինքն գյուղացիները այդ հնարավորությունը ստեղծում են։ Այո, նույն նախորդ տարի մի փոքր գյուղացիները կարող է ասեին, օ, ինչպես ես վճար վերցնեմ, ինչպես քան իմ տանը մնան, ես վճար վերցնեմ, չէ, ես անվճար կհյուրընկալեմ, բայց քանի որ սկսեցինք արդեն ցույց տալ, թե ինչքան կարևոր է դա նաև քաղաքից եկող մեր հյուրերի համար, որ նաև այդ փոխադարձության սկզբունքը գործի, շատերը մնացին հենց գյուղացի նեյտում, ես ինքս էլ մնացել էի այդպես գյուղացիների տանը եւ բավականին ջերմունտունելության արժանացանք եւ հենց ավելի այդ կապը ավելի սերտ եղավ, քանի որ միասին նախաճաշ արեցինք երկրորդ օրը տեղի ուտելիքներով, տեղի մշակույթին բնորոշ ձևով եւ բավականին ջերմ ու սիրաշատ օրեր ստացվեցին։ Շատ լավ է, որ այս երկու օրը իհարկե շատ մարդ է գալիս, մնում են գյուղացիների տանը, գնում են ապրանքները եւ այլն, բայց օրինակ անցյալ տարվանից հետո միգուցե գիտեք, գյուղացիներից մեկը միգուցե որոշել է իր տունը դարձնի հյուրատուն եւ մշտական հիմունքներով ընդունի մարդկանց։ Այսպիսի արդյունք ունեցել ենք փորձ։ Իրականում հենց նախորդ տարի ունեինք դեպքեր, որ մարդիկ գիտեին իրենց տանը գալու են մնալու, մեկ էլ մեկը ասում էր, վերանորոգում ենք սկսել տանը, փոփոխություններ ենք ինչ որ անում եւ այլն։ Իրականում կոնկրետ տեղյակ չեմ նախորդ տարվանից հետո, որ հյուրատուն ավելացվել է թե ոչ, կարող եմ ճշտել, հա, կարող ենք ճշտել եւ այդ էլ ներկայացնել, բայց այն որ տուրիզմը եւ այդ ոլորտը եւ հենց շփվելու ձեւ, ընդունելության ոճը եւ այլն բարելավում է ու տարեց տարի ավելի լավ է դառնում, քանի որ 21 թվականին էլ ունենք ծառատունկը, որը որ շատ նման էր Վարդավառին եւ հենց այդ փոխանակության եւ այդ հյուրընկալության փոփոխությունը նաեւ 21-ից հետո 22-ին զգացինք, վստահ ենք, որ այս տարի էլ բավականին այդ մասով կնպաստի բարելավմանը, որակի բարելավմանը։ Խոսենք նաեւ զբոսաշրջիկների մասին, նախորդ տարի թվերն էինք ներկայացնում, շուրջ գրեթե 1 միլիոնի ենք արդեն հասցրել այս տարի ընդունել զբոսաշրջիկների Հայաստանում, հետաքրքիր է նրանց մասնակցությունը, արդյոք ակտիվ է այս տարի թե ոչ, որովհետև ի վերջո երբ գնում ենք եվրոպական որևէ երկիր, օրինակ Իսպանիա, շատ մեծ հետաքրքրությամբ մասնակցում ենք իրենց օրինակ լոլիկներով, փառատոնի եւ այլն եւ այլն, մեզ մոտ դա Վարդավառն է ամենա հետաքրքիր եւ ուրախ գունեղ տոնը, ինչպես եք նրանց գտնում եւ հրավիրում եւ պատմում մեր այդ տոնի մասին։ Նախորդ տարի համագործակցել ենք մի քանի այդպես ներգրավյալ տուրիզմով զբաղվող կազմակերպությունների հետ, ովքեր որ նաև ներգրավել էին տարբեր օտարերկրացիներ, ու ունեցանք նաև իրենց կողմից մասնակցություն ու անգամ մասնակցել էին այդ արշավներին, քանի որ ընթացքում արշավներ էինք կազմակերպել տեղի տեսարժան վայրեր, մշկավանք եւ այլն, ու բավականին հետաքրքիր ձևով մասնակցել էին։ Այս տարի էլ ունենք բավականին մեծ հետաքրքրություն, օրինակ քանի որ Կողբը շատ մոտ է տարածքային առումով նաև վրացական սահմանին, այնտեղից ավելի հեշտ է օրինակ գալ, օրինակ Թբիլիսին կարծես թե ավելի մոտ է, քան Երևանը, եւ հենց նախատեսում ենք նաեւ որ վրացական այդ հատվածից շատ ակտիվ մասնակցություն կլինի, վերջերս մեր էջին Իրանից էին գրել եւ որքան էլ որ շատ ավելի հեռու է, բայց բավականին հետաքրքրություն է այնտեղից գալ, այս տարի ավելի շատ ենք սպասում այդ հենց օտարերկրացի զբոսաշրջիկների տեսքով։ Ես մտովի հաշվում եմ շուրջ 10,000 մարդ այս տարի մասնակցելու է, պատրաստ է գյուղը ընդունել այդքան մարդ։ 10,000 մենք իրականում 5 էինք նախատեսում, բայց եթե 10,000 ես 10,000 եմ նախատեսում, ես 15-ի կողմնակիցը, ես կարծում եմ որ ամեն դեպքում իհարկե կկարողանան ընդունել, որտեվ սա իսկապես կարևոր իրադարձություն է եւ իրենց ձգտումն այնքան մեծ է համընդհանուրի մեջ ներգրավվելու, որ միանշանակ կկարողանանք մենք ինքներս էլ բոլորս ամեն ինչը քիչ թե շատ հաշվի առնում ենք եւ փորձում ենք հնարավորինս հարմարավետ պայմաններ ստեղծել։ Այստեղ շատ կարևոր է, որ օրինակ շատ ակտիվ հանգստի սիրահար մարդիկ անպայման գտնելու են իրենց երջանկության հնարավորությունները, հա, երջանկության ալիքները, որովհետեւ օֆրոդ տուրը լինելու, այսինքն էքստրիմի սիրահարները անպայման բավարարված են լինելու, եւ միաժամանակ կարող են շատ հոգնած վիճակում տեղափոխվել արվեստի սրահներ, արվեստի գոտի, որտեղ եւ ցուցադրություններ են լինելու, ցուցահանդեսներ են լինելու, տեղի նկարիչների աշխատանք
աշխատանքների։ Եվ բացի դա հնարավորություն է լինելու հայ մշակույթին ծանոթանալու։ Այստեղ զբոսաշրջիկները, ովքեր տարբեր երկրներից են, միանշանակ ունենալու են հնարավորություն մեր ակունքներից մինչև այսօր տարբեր դրսևորումներ տարբեր արվեստի ոլորտներում տեսանելի, շոշափելի և լսելի դարձնել իրենց համար։ Հրավիրում ենք բոլորին, իհարկե, հուլիսի 15-ին և 16-ին Կողբ մասնակցելու այս ուրախ և շատ զվարթ տոնական թաց համեղ գունավոր միջոցառմանը։ Շնորհակալ ենք, որ եկաք մեր տաղավար։ Այս պահին գովազդ, հետո կլսենք երաժշտություն, հետո լուրեր և կվերադառնանք, մնացեք մեզ հետ։